Հայ Կաթողիկե եկեղեցու ներկայացուցիչները պատասխանել են Շիրակի թեմի առաջնորդ Միքայել եպիսկոպոս Աջապահյանի մեղադրանքներին, որոնք ըստ նրանց հնչեցվել են մայիսի 17-ին Ցայք հեռուստաընկերության կողմից եթերի առարձակվող Եղեցի Լույս հաղորդաշարի ընթացքում։ Նշենք, որ Ցայք հեռուստաընկերությունն ունի անխախտ սկզբունք ապահովել բազմակարծություն և եթեր տրամադրել բոլորին, անկախ նրանց պաշտոնից, հասարակության մեծ բաղեցրած դիրքից, ազգային կրոնական քաղաքական պատկանելությունից։ Յուրաքանչյուրն այս հեռուստաընկերությունում ունի ազատ խոսքի իր իրավունքը, կարող է արտահայտել մտքեր, որոնք չհամընկնեն հեռուստաընկերության ոչ սեփական ատերերի, ոչ էլ տնօրինության կարծիքի հետ։ Նշենք, որ Հայ Կաթողիկե եկեղեցու ներկայացուցիչները հանդես են եկել ասուլիսով և նշել, որ վիրավորված են Շիրակի թեմի առաջնորդի խոսքերից իրենց աղանդավորների հետ համեմատելու և այլ ընդգծումների համար։ Մեծ հարգանք և սեր և գնահատանք ունեմ Միքայել Սրբազյանի հանդեպ և բազմիցս սա արտահայտել եմ նրան անհատականորեն, նաև ընդունելով նրան մեծ սիրով, ընդունելով նրան հյուր մեծ սեպասար գյուղում պատարակին անցյալ տարի մայիսին ծածկված շրջանում։ Ինձ համար մեծ ցավ էր, որ այդ սիրո դիմաց մենք լսեցինք բաներ, որոնք ոչ մի հիմք չունեն, անհիմն մեղադրանքներ կաթողիկեության և մեր ժողովրդի հանդեպ։ Ստիպված եմ այսօր ուղղակի այս մեղադրանքներին պատասխանել։ Երբեք պիտի չանեի սա, բայց որովհետև ինձ չէ, որ վիրավորեց կամ անհատին չէ, այլ ժողովրդին, Հայ Կաթողիկե, որ այստեղ մենք 13 գյուղ ունենք մեր շրջանում, և այդ ահագին ժողովուրդը ինքը ասաց, որ 2000 մարդ հազիվ տերինի, 200, բայց հետո 2000, եթե բազմապատկենք և այլն, ուրեմն գյուղերի մեջ նվազագույնը 10,000-ից ավելի կա, նվազագույնը, որը հաշվեցինք, իսկ ըստ տվյալների այդ գյուղերից եկած մարդիկ, որոնք եկել են Գյումրի, նվազագույնը նաև 10,000 այստեղ, ոչ թե 2,000 բազմապատկված։ Ես Գյումրիի Պալիկոն թաղամասից եմ, ես ինքս գյումրեցի եմ, միշտ հիացել եմ Սրբազան հոր կարոսխոսությամբ և միշտ լսել եմ ու կնդրել եմ իր բոլոր կարոսխոսությունները և եթերները։ Ասեմ, Պալիկոն թաղամասում թող որևիցե մեկը մատնանշի, որ ես իրեն կաթողիկի եկեղեցի եմ հրավիրել։ Ինչ թվում է հաջորդ իր կիրագնորյա ելույթին, եթե արդեն մեր հարգարժան Ցայք հեռուստաընկերությունը վստահում է իրեն, պետք է ինքը գոնե ամբողջ կաթոլիկ համայնքից բանավոր ներողություն խնդրի։ Սա է, եթե ինքը կարող է այդպես վարկաբեկել նույն ձևով, ինչ կլինի, կարող է այդ օրը տրամադրությունը բարձր է եղել, ինչ ուզեցին ասել, հիմա այդ թող տրամադրությունը քծի և միաձև ներողություն խնդրի, դա կլինի ճիշտը իր կողմից։ Մեր ինքնությունը հայ և ոչ մի պակաս այդ հայության մեջ, հավասարապես զոհվել ենք ցեղասպանության ժամանակ, պատերազմների ժամանակ, արցախյան պատերազմի ժամանակ և տվել ենք հայ ազգին մեծագույն դասյարակներին, գրողներին, պատմիչներին, եկեղեցականներին և այդ ինքնությունը հայկական լինելով, լիակատար հայկական լինելով, այդ ինքնությունը միևնույն ժամանակ կաթողիկ է։